Cursul Zian Suzana, în Handrakatara, nu mă duc la șarjan, dar în Erine Hastatvel, comunal paiman nerit zurg bnakara, nu mă duc la Sanzoven bnakvom, bnakara, corstrele, pohatut, sumer, jerele, ani tahama sunt stațați bnakara, navajarele, arohcea ca în hantijnere luțelu hamar. Stivas, totos neo, poh, vece in apea cu bani, tunat, cahi, cahi, tabi, parte, bana, parte. Տիկին Սյուզաննայի նման հանրակացարանի շենքում ևս 14 ընտանիք է ապրում։ Հիշում են նախկինում ընտանիքների թիվն ավելի մեծ էր։ Բնակապահովման ծրագրի շրջանակում շատերը բնակարան ստացել ու հեռացել են թաղամասից։ Իջակում եմ եկել, ասել եմ, նոր լցվել եմ, ստեղ որ հնարավոր չէ մնալու։ Մնալու հնարավոր չէ, լալը կստեղ է զանը դեսի։ Բոլորը դեսի, բոլորը։ Տեսնի։ Սխտատոց, ստեղ տաշտերի հրդենենք, հավատենք, որ չորնակերին, նորիս տաշտերի շարենք, հնարավոր չէ, ուտպես մենք չրրիկի մեջ։ Չորթարգը ահավոր վիճակի, ուզիտանք, որ կարկավորինք, չորթարգը մնանք, հրեմոնտերեցինք, համեն ինչը տեղը տեղին, կեշը չկրծանք սարկենք։ Հեչ մար տեշենքի տեղը չի դե, հեչ մար, բացարձակ։ Ասում եմ, հետյատո եխես, թողես, մեծ տայիճա։ Ոտև սկան զիպիր կայ սեղաներ, առաջ սպես զիպիր ուս չկաս։ Դա մեջա դայիճ դա սեղ։ Առաջ բաբրողներ նոկ ավրեն, չի ասիշտան, մի ա� Ես լիշտ եմ դուս կրվել հիվանդանոցից։ Դարը սպագանատեն եկա, անոտ է ուրադա կարկավիդակ չտվավ, որդո մի չեն կաբրի, չեն կաբրինք, դուն չկա Երևանի վրային կրանցված մենք, դե եղնողը չկա, կաղակապիդանի պարանցի մեջը չկանք։ Հանրակացարաններից մեկը սեփականաշնորված է էլեկտրոն փակ բաժնետիրական ընկերության Գյումրի էլեկտրոն դուստր ձեռնարկությանը պատկանող գործարանային փողոց 2A հասցեում գտնվող հանրակացարանը կառուցվել է անցած դարի 80-ականներին։ Փոխհատկացման փաստաթղթերը չեն պահպանվել, արխիվում արված ուսումնասիրությունները ևս արդյունք չեն տվել հողային օրենսգրքի համապատասխան հոդվացի հիման վրա։ Փոխհատկացման փաստաթղթերը վերականգնելու հարց է առաջացել։ Գյումրու ավականին էլ վերջին նիստին որոշել է հանրակացարանը մասնավորեցնել։ Եթե գնում է մասնավորեցման, իհարկե վերջնական նպատակը երևի սեփականաշնորհելն է։ Ես չգիտեմ, ովքեր ցանկություններ ունեն, դե ինչ ունեն, մի քանի անգամ ծրագրեր եղել են, որպեսզի շենքը վերակազմվի, շենքը գիտեք շատ վատվիճակի մեջ է։ Բայց մենք մեր ծրագրերի մեջ, երկար ծրագրերի մեջ ունենք, որպեսզի այդ շենքը վերցնենք համայնքին։ Թե ինչ է լինելու հանրակացարանում ապրող ընտանիքների ճակատագիրը դեռ հստակ չէ։ Եթե շենքը փաստացի դառնա համայնքապատկան ու որևէ ծրագրում ընդգրկվի, ապա բնակիչների համար այլ ընտրանք առաջարկվի։ Ծրագիրը որ սկսվեց, ցանկացած ծրագիր, իր մեջ ներառի նաև նրանց ճակատագիրը, նրանց հետագա կարգավիճակը։ Դե բնական է, ոչ մեկին անտուն չեն թողնի, դա այդպիսի բան հնարավոր չէ, ամեն մեկին իր չափով երևի փոխադրություն կտրվի կամ բնակության վայր կտրվի, նայած թե ով է ապրում, իհարկե եթե անհոտեվան են, եթե խնդիր ունեն, իսկ եթե մարդիկ կան, որոնք որ 32-200 տուն ունեն և այնտեղ եկել ապրում են, իհարկե միանշանակ նրանց կվտարեն։ Հանրակացարանի մասնավորեցումը դեռ ընթացքի մեջ է։ Հստակեցվելու են ոչ միայն շինության սեփականաշնորհման փաստաթղթերը, այլև ուսումնասիրվելու են, թե ընտանիքներից յուրաքանչյուրն ինչ կարգավիճակով է ապրում այստեղ։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։